Բար երեկոյմ շատ-շատ սիրելի փոքրիկներ։ Կեր, մղջույն, մղջույն։ Վաու, բարի երեկո։ Չալո, կարծես թե այսօր շատ բարձր դրամատրություն ունես։ Այո, այո, Տաթևիկ, գիտեք ինչ, առաջարկում եմ ինձ հարցեր տաք, լավ, դե մաթեմատիկական հարցեր, ես էլ կպատասխանեմ։ Հետաքրքիր է։ Լավ, առաջինը ես տամ, Տաթևիկ։ Դուր խատուտիկ։ Չալո, կարող ես ասել, ինչ է հավասար 25 գումարած 10։ Լավ, հիմա կասեմ, 35, ճիշտ է։ Ապրես, հիմա ես մի շատ բարդ հարց կտամ քեզ, չալո որ դու չկարողանաս պատասխանել։ 35-ին գումարած 19-ը։ Լավ, ուրեմն 54, Տաթևիկ։ Ապրես, ես հասկացա, թե բանն ինչումն է փոքրիկներ, չալոն իր հետ բերել է հաշվիչ։ Լավ, տեսա ես, այ դու սրանով գումարեցիր ու միանգամից պատասխանն ասեցիր, չէ՞ չալո։ Այո, Տաթևիկ։ Հետաքրքիր է։ Այդպես ճիշտ չէ, Տաթևիկ, հաշվիչ մեքենաները։ Այո, օգնում են, Տաթևիկ, դա չի նշանակում, որ դու լավ մաթեմատիկա գիտես, չալո։ Համաձայն եմ ես հետ, խատուտիկ։ Նա գումարեց եւ պատասխանը ստացավ։ Դա նշանակում է փոքրիկներ, որ չալոն չի մտածել, այլ պարզապես գումարել է ու ստացել ճիշտ պատասխան։ Դե, իրականում իրոք այդպես է։ Ես առանց հաշվիչի էլ կարող էի պատասխանել, պարզապես պետք է մի քիչ մտածեի, Տաթևիկ։ Ամենասկզբում փոքրիկներ մարդիկ հաշվում են ձեռքերի վրա, հետո փոխարինելու է եկել հաշվիչը։ Հաշվիչը պատրաստել են նրա համար, որ ամեն ինչ շատ շուտ հաշվեն։ Կրկրկր, դե Տաթևիկ, մարդիկ ամբողջ կյանքի ընթացքում, դե պատմության ընթացքում միշտ ինչ-որ բաներ են հորինում, որպեսզի կյանքը ավելի հեշտ դառնան։ Այո, այո, օրինակ փոքրիկներ մարդիկ առաջներում ինչ որտեղ գնում են ձիով, վաո, իսկ հետո մեքենայով, եւ ինչով են արագ հասնում ձեզ։ Իհարկե մեքենայով, Տաթևիկ։ Այո, դու ճիշտ ես, չալո։ Չալո, դու գիտես, որ մեքենաներն այդ ժամանակ այնքան արագ չէին գնում, միայն փոքրիկներ տարիների ընթացքում մարդիկ ջանասիրաբար աշխատել են, մտածել եւ ստեղծել այսօրվա ժամանակակից մեքենաները։ Վաու, այո, որոնք շատ արագ են սլանում։ Կեր, այո, բայց քաղաքներում այդքան արագ գնալ չի կարելի, բա։ Լավ, հիմա ժամանակն է, որպեսզի ես պատմեմ մեր այսօրվա գեղեցիկ հեքիաթը։ Լինում է, չի լինում մի խիտ ու մութ անտառ է լինում։ Կապիկների մի խումբ որոշում է գնալ այդ անտառ ու բնակություն հաստատել այնտեղ։ Բայց այդ ժամանակ ձմեռ է լինում ու կապիկների համար շատ դժվար է դառնում գոյատևելը։ Հատկապես ծանր են ասնում ցուրտ գիշերները, երբ կենթանիները ստիպված են լինում մի հնար գտնել ցրտից պաշտպանվելու համար երեխաներ։ Եվ ահա որոշում են կրակ փնտրել։ Վազում են ամբողջ անտառով, որպեսզի տեսնեն, թե ինչով կարող են ջերմանալ։ Մեկ էլ նկատում են թրչող լուսատիտիկ ու կարծում են, թե կրակի կայծ է։ Կապիկների խումբը սկսում է բղավել. «Կրակ, կրակ, մենք գտանք»։ Կենթանիները փորձում են որսալ լուսատիտիկը, բայց այն փախչում է։ Շատ են սրտնեղում, որ չեն կարողանում բռնել իրենց պատկերացրած կրակն ու սկսում են լաց լինել, ասելով, որ չեն դիմանա այս սաստիկ ցրտի։ Հաջորդ օրը փոքրիկներ, կապիկներն ավելի շատ լուսատիտիկներ են տեսնում եւ վերջապես հաջողվում է մի քանիսին բռնել։ Թրջող լուսատու միջատներին դնում են մի փոսի մեջ եւ սկսում փչել առանց գիտակցելու, որ դրանք կրակի կայծեր չէ։ Այդ պահին ծառի մին բուն է նստած լինում ու հետևում է կապիկների վարքին։ Երբ տեսնում է, որ կենթանիները շատ են չարչարվում, մոտենում է նրանց եւ ասում. «Հեյ կապիկներ, դուք չեք կարող նրանցից կրակ ստանալ, քանի որ դրանք թրջող լուսատու միջատներ են»։ Կապիկները ծիծաղում են բվիկի վրա եւ ասում. «Հեյ բու, դու չի գիտես, թե ինչպես են կրակ սարքում, այնպես որ մի խանգարի մեզ»։ Սակայն բուն շարունակում է հորդորել կապիկներին, որ լսեն իրեն եւ դադարեցնեն միջատների տանջանքը, քանի որ դա արդյունք չի տալու։ Եթե չեք հավատում, որ դրանք միջատներ են եւ ոչ թե կայծեր, գոնե մյուս առաջարկից լսեք։ Գնացեք, գիշերը պատսպարվեք մոտակա քարանձավում։ Կապիկներից մի քանիսը փոքրիկներ լսում են բվին եւ պատսպարվում են քարանձավում։ Քարանձավում պատսպարված կապիկները հանգիստ քնում են ու չեն ցրտահարվում, իսկ համառներն առավոտյան չեն կարողանում տեղից շարժվել։ Նրանք սարսակալել էին։ Հենց լույսը բացվում է, լուսատիտիկների լույսն անհետանում է եւ կապիկները համոզվում են, որ բվիկը ճիշտ էր։ Կապիկները ներողություն են խնդրում անտառի հին բնակչից, բվիկից, որ չեն լսել նրան եւ միջատներից, որն այդքան տանջել են կրակ ստանալու համար։ Երեխաներ, այ տեսնում եք, անպայման պետք է լսել ձեզանից տարիքով մեծ մարդկանց, որովհետեւ նրանք միշտ ճիշտ են։ Սա էլ մեր այսօրվա հեքիաթը։ Կեր,
Շատ լավ հեքիաթ էր, Տաթևիկ, շատ շնորհակալ ենք։ Լավ, իրոք լավն էր, իսկ հիմա Տաթևիկ, ես ուզում եմ արտասանել մի շատ լավ բանաստեղծություն, կարելի է, չէ՞։ Շատ ճիշտ ես անում, եկել է արտասանելու ժամը, փոքրիկներ։ Լավ, երեխաներ, լսեք։ Գույնը գույնին, Գունաստան, բույրը բույրին, Բուրաստան, ով ուզում է թող գնա, մենք մնում ենք Հայաստան, Հայաստանում սարեր են, ծաղիկներ ու քարեր են, արվակների հովանի, բարդիների պարեր են, այստեղ խոխկը ալևոր, ճամփաներ կան կարևոր, մեր պատմության անմոռաց անուններով, դարերով, ով գնում է թող գնա, ով մնում է թող մնա, դառնամերանը հայոց, ապագայի աննման։ Հրաշալի է, Չալո, ապրես դու, պարզապես խոսքեր չկան, դե Խաթոտի, դու էլ առաջադրիր հանելուկ։ Հանելուկ, դե լավ, երեխաներ, լսեք, կեր, ինչ քույրեր են հարազատ, որ շարում են թելից պատ։ Լավ, մտածել եք, այո, դե լավ, դիտենք մուլտֆիլմ եւ այդ ընթացքում էլ կգտնենք հանելուկի պատասխանը, բարի դիտում։ Լավ, բարի դիտում, երեխաներ։ Նորից, ածուխը չերիքեց, մինչ եմ վերև։ Ածուխով կշելը դաժան է։ Իմ ածուխ չէ։ Ինչ կասեք, եթե նորարարություն մտցնենք։ Նորարարություն։ Նորարարություն։ Երբ մի հին ու մաշված բան փոխում են, ոյ, մի ուրիշ ավելի նոր ու թարմ բանով։ Դու առաջարկում ես Վանիկ պապին Սուրենչիկով փոխել։ Ոյ, ես առաջարկում եմ Վանիկ պապի ածխե շարժիչը փոխենք էլեկտրականով։ Բայց քո շարժիչը ոնց որ թե անշարժ է։ Կշարժվի, եթե գնաս սայլակի հետևից։ Աչքիս շարժիչը քեզ մի լավ տոկի տվեց, հա։ Այ, կարևորը սարքեցի այն։ Տեսականորեն, այ։ Իսկ գործնականորեն։ Իսկ գործնականորեն ինձ տոկը խփեց։ Տեսար։ Ոյ։ Վերջինն էլ պտտենք ու արդեն պատրաստ կլինի։ Շնորհավոր Վանիկ պապ։ Նորարարությունը հաջող անցավ։ Եվ ահա փորձնական պտույտ արա։ Բարի գալուստ ժամանակակից շարժիչների աշխարհ։ Իսկ այդ աշխարհում արգելակներ կան, հա։ Ոյ, չեմ կարողանում կանգ առնել։ Ինչու Վանիկ պապը չի կարողանում արգելակել։ Տեսականորեն Վանիկ պապի արգելակները նման մեծ արագության համար ստեղծված չեն։ Դե լավ, կփորձենք գործնականորեն կանգնացնել։ Մենակ թե չանանգստանաք Վանիկ պապ։ Ձեր վախերը ինձնից մի թաքցրեք, դե գոնե մի բան ասեք։ Դե դա մի քիչ այն չէր, ինչ ես ուզում էի լսել։ Վանիկ պապին կանգնեցնելու հարցը լուծեցինք։ Հիմա մնաց զբաղվենք Վանիկ պապին ռելսերից պոկելու հարցով։ Եվ Վանիկ պապին իր հին ածխային շարժիչը վերադարձնելու հարցով։ Ես էլեկտրական շարժիչով ճոպանուղի եմ կառուցել Վանիկ պապի համար։ Ապրես, իրականացրիր քո նորեկարությունը։ Նորարարություն։
Եվ այսպես, Խատուտիկ, ես եւ Չալոն գտել ենք հանելուկի պատասխանը։ Բայց խնդրում ենք մեկ անգամ էլ առաջադրիր հանելուկը, որպեսզի մեր հայրենիքով երեխաները վերհիշեն այն։ Շատ լավ։ Ուրեմն, ի՞նչ քույրեր են հարազատ, որ շարում են թելից պատ։ Դրանք, Խատուտիկ, գործելու շուղերն են։ Կեր, ճիշտ է, ապրեք երկուսն էլ։ Շատ լավ, իսկ մեզ փոքրիկներ մնում է միայն շնորհակալություն հայտնել մուլտերի աշխարհ մանկական սրճարանին հաղորդման աջակցելու համար։ Կանդիպենք վաղը։ Ով, երեխաներ, չմոռանաք քնելուց առաջ անպայման մաքրել ձեր ատամները։ Կեր, բարի եւ խաղաղ գիշեր ձեզ, երեխաներ։